Վահե Եփրիկյանը Facebook-յանի իրեջում գրել է. Եռաբլուրում 3 տեղի ունեցածը ցնցեց բոլորիս, եւ միայն զոհեր հանուն ոչնչի թեզի հեղինակի ամուսինն այդպես էլ մնաց պապանձված. Երորդական կարևորության ամենից կարող ես խոսել, մինչդեռ իրական հանրային պահանջից ոչ, բայց 1 տարի է հաճիկով չարչրկում ես ժողովուրդ բառը, եւ ուրեմն դու պարզապես ստախոս ես, ցածրորակ ու պրիմիտիվ։ Ֆեմիդայի բռնաբար, դու լոյալ ես, եթե իհարկե չես խրախուսում։ Այն ամենի հանդեպ, ինչն ուղղակի հարված է պետությանն ու ազգայինին, վերլուծելով ավելի քան մեկամյա իշխանական կեցվածքդ, սա արդեն փաստ է, եզրահանգումը մեկը, ապազգային ես ու հակապետական։